Sa şanlı ne kolor? Şankum bayım atsa şarlı repet ki abartmen mükçev vaysi. Վերջերս ուրարտում նոր ձեռքերով է ծածկել հաստնի կրկնոցը նշանակում է ծավալը Տոմոսի ու եւ խախտում է կանոնները ապրել են ավելի պաշտպանողական ոչի մաքուր հենակետային կիսապաշտպան Վահագն Հայրապետյանին կոնկրետ ինձ համար մի փոքր անհասկանալի է փոխածում Գրիգորյան կոչում է դարձնա Գրիգորյանը դե վերադառնալ Դարակչյան Իվու ոտների ես էլ մակուկ եմ անել եմ ոտեր դարի էլի շեմ Էլիքյանը պետք է որ ունենա Հայրապետյան ամբարձիչով կարծես քիչի չգնդակով է Ալեքսանդր Թադևոսյանին գրում է ուրարտում գուչու քույրու Ռացիա երթական Միստերը Եվգենի Կոբզարը Հավ